Դեջարդի։ Հանի։ Բա պիտի կոտրես, որ հանես։ Սենց խպիստեղ, խպի։ Ահա, դե բացի։ Ապրես, դե տարգցի դա աղպամանը։ Դե պատարակաղով ծպի։ Ապրես, դե ապսեն դիր սեղանին, ապրին տղեն։ Դուր ձերքը դիչի։ Ապրես! Տաք հակամած։ Կթար։ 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 Դե իչի վերցրու կթար է։ Կթարը վերցրու։ Հա, ոչ ինչ ընգավ, կթալ ու դվերցրում։ Դարի նստիկ էր, տաք հազգուշ։ Եվ է դիտակ վայ։ Չէ, կեր, դու կեր։ Գիզի, գույ, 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 գույ